Սաղմոս 146։ Ալելույա, օրհնիր Տիրոջը, ով իմ անձը։ Տիրոջը կօրհնեմ ես իմ կեանքումը, իմ Աստծուն սաղմոս կ'ասեմ, քանի որ կամ։ Մի յուսաք իշխաններին, մարդի որդիին, որի մօտ փրկութիւն չկայ։ Նորա հոգին դուրս կը գայ, նա դէպի իր հողը կը դառնայ։ Նոյն օրը կը կորչեն նորա խորհուրդները։ Երանի նորան, որի օգնականը Յակոբի Աստուածն է, որ նորա յոյսն իր Եհովայ Աստծուն վերայ է, որ ստեղծեց երկինքն ու երկիրը, ծովն ու նորանց մէջ ամէն եղածը, որ հաւատարմութիւն է պահում յաւիտեան, որ իրաւունք է անում զրկուածներին եւ հաց տալիս սովածներին։ Տէրը արձակում է կապուածներին, Տէրը բանում է կոյրերի աչքերը, Տէրը կանգնեցնում է ընկածներին, Տէրը սիրում է արդարներին, Տէրը պահում է պանդուխտներին, նա ընդունում է որբերին եւ որբեւայրիներին, բայց ամբարիշտների ճանապարհը ծռեցնում է։ Տէրը կը թագաւորէ յաւիտեան, քո Աստուածը, ով Սիոն, ազգից ազգ, ալելույա, ամէն։